ձեզ, Դեսետ գրադարանն է, ես Հայկուհին եմ եւ մեր հյուրն այսօր Մարիամ Ալեքսանյանն է։ Եվ այսօր մենք խոսելու ենք շատ հետաքրքիր մի թեմայի մասին, որն է Միխայել Բուլգակովի «Վարպետ եւ Մարգարիտա» վեպը։ Եվ երևի կսկսեմ մի փոքրիկ հարցից։ Մարիամ, ինչ ես կարծում, ինչու ենք մենք այսօր քեզ հրավիրել մեզ մոտ հենց այս թեմայով։ Նախ շնորհակալ եմ հրավիրելու համար, Հայկուհի ջան, բոլորիդ ողջունում եմ, շնորհակալ եմ եւ ողջունում եմ նախագիծը, հատկապես գրականության առադարձերը եւ ողջունում եմ նաեւ այն հանգամանքը, որ որոշել եք առադառնալ Բուլգակովին։ Բուլգակովը իմ ամենասիրելի գրողներից մեկն է, կարելի է այդպես ասել, եւ հատկապես այն պատճառով, որ բավական երկար ժամանակ դրամադրել եմ Բուլգակովի այս գործը ուսումնասիրելու։ Կարծում եմ, որ Բուլգակովը միշտ արդիական է եւ նրա մասին խոսելը միշտ հետաքրքիր է, որովհետեւ ինչքան շատ ես կարդում, այնքան ավելի շատ բաներ ես բացահայտում եւ վեպի մասին, եւ հերոսների, եւ կերպարների, եւ իրադարձությունների մասին։ Դրա համար կարծում եմ, որ աժեր անդրադառնալ եւ շնորհակալ եմ այս անդրադարձի համար։ Շատ շնորհակալություն։ Երևի մեր դիտողներին մի փոքրիկ ինֆորմացիա հաղորդեմ։ Մարիամը գրել է ավարտական աշխատանք թես, որը հենց նվիրված է եղել «Վարպետ եւ Մարգարիտա» վեպում ծիծաղի եւ ժպիտի թեմաների արտացոլմանը ավելի շատ լեզվաբանական տեսանկյունից, եւ իր թեզից, իր աշխատանքից փոքրիկ ու հետաքրքիր առանձնահատկություններ մեզ կբերի որպես օրինակ, բայց երևի սկսենք մի քիչ հեռվից։ Ինչ կասես ընդհանուր առմամբ վեպի մասին, Բուլգակովի մասին, որովհետև ինքը առհասարակ «Վարպետն ու Մարգարիտան» այն դասական գործերից է, որը համեմատաբար ստեղծվել է ոչ շատ վաղ անցյալում, եւ դեռևս նույնիսկ միջև վերջ ուսումնասիրված չի՝ տարբերություն Դոստոևսկու, Տոլստոյի, Պուշկինի եւ Շեքսպիրի եւ նմանատիպ այլ մեծ գրողների գործերի, սակայն իր միևնույն ժամանակ կարելի ասել, որ իր մեծությամբ լրիվ հավասարազոր է։ Շատ ճիշտ նկատառում ես անում, Հայկուհի։ Բուլգակովի այս գործը գրվում է 28-ից 40 թվականներին, եւ Բուլգակովի կենդանության օրոք երբեւե չի տպագրվում, տպագրվում է առաջին անգամ 1966 թվականին Մոսկվա ամսագրի մեջ, եւ բավական մեծ ցենզուրա անցած հատվածներով, եւ առաջին անգամ, եթե չեմ սխալվում, Ֆրանսիայում մալույս տեսնում որպես առանձին գիրք արդեն 67 թվականին։ Եվ այս երկարատև գրելու ժամանակը 28-ից մինչև 40 թիվը եւ այն, որ ինքը մնում է այդպես էլ ձեռագիր, բավական մեծ ազդեցություն ունեն նաեւ վեպի վերլուծության վրա, թե ինչպես են վեպը հասկանում։ Եթե բացես օրինակ Վիկիպեդիան եւ նայես, թե ինչ ժանրի վեպը համարվում «Վարպետը եւ Մարգարիտան», կտեսնես, որ այնտեղ բացի այն, որ ինքը գերբնական բաների մասին է, ֆիքշնա եւ այլն եւ այլն, գրած է նաեւ մոդեռնիստական գրականություն։ Այսօր կուզեմ, որ առանձնակի ուշադրություն դարձնենք այդ տերմինի վրա եւ նայենք Բուլգակովի այս գործը հենց որպես մոդեռնիստական տեքստ, թե ինչ հատվածներում արտացոլվում է եւ ոնց կարող ենք սրա մասին խոսել, եթե դեմ չես իհարկե։ Հա, իհարկե, միանշանակ ասում եմ։ Ես շատ հետաքրքրված եմ, որովհետեւ խորությամբ այդպես էլ քեզնից չեմ լսել կովերլուծությունը, ու առաջի անգամ եմ լսում հիմա։ Ուրեմն մոդեռնիզմի մասին, վարհասակ մոդեռնիստական գրականության մասին մենք խոսում ենք 19-րդ դարի վերջ, շատ թվայական 19-րդ դարի վերջ եւ 20-րդ դարի սկիզբ։ Եվ բավական շատ ուսումնասիրություններ կան սրա մասին։ Մեկը կապում է Ֆրեյդի տեսության հետ, մեկ ուրիշը կապում է Նիցշեի տեսության հետ, եւ գրականության մեջ մենք հիմնականում խոսում ենք 20-րդ դարի մասին եւ մոդեռնիստական գրականության մասին հենց Նիցշեից հետո։ Եվ գալիս է մի փուլ, երբ որ գրականության մեջ փոխվում է ոչ թե բովանդակությունը, այլ ասելու եւ խոսելու ձևը։ Գրականությունը դառնում է ոչ թե փոփոխվում է սյուժեները, ոչ թե փոփոխվում են կերպարները, այլ փոփոխվում է այն մոտեցումը գրողի, թե ինչպես պետք է ինքը նկարագրի իրադարձությունը եւ ինչպես պետք է նկարագրի հերոսին։ Այս ամբողջ փոփոխությունը տեղի ունենում 20-րդ դարում, որպես մոդեռնիստական առաջին քայլ։ Եվ երբ որ դիտարկում ենք այս կոնտեքստում Բուլգակովին, Բուլգակովը լրիվ համապատասխանում է մոդեռնիստական գրականության այս առաջին հիմնակարին։ Ինքը սկսում է խոսել արդեն հայտնի բաների մասին,
սովետական իրականության, քրիստոնեական իրականության, սատանայի, ֆաուստի կերպարի, միֆիստոֆելի կերպարի մասին, սրանք դարեր շարունակ գոյություն ունեցող քրական թափառող թեմաներ են, այո, թափառող թեմաներ են, որոնք նոր չեն։ Դրանց մասին շատերն են խոսել, լավ են խոսել, հետաքրքիր են խոսել, եւ Բուլգակովը գալիս է այս հին թափառող թեմաների մասին, ինչպես դու ես ասում, խոսելու նորովի, նոր ձևով։ Գիրքը վեպը բաղկացած է տարբեր հատվածներից եւ տարբեր մասերից, բացի նրանից, որ սա վեպա վեպի մեջ, եթե այդ վեպա վեպերի մեջ, այո, եթե բաց թողնենք այդ հատվածը, ապա նաեւ շատ հետաքրքիր է, որ բոլոր գլուխները կարելի է դիտարկել որպես առանձին պատմվածքներ։ Օրինակ, եթե հենց վերցնենք առաջին հատվածը, առաջին գլուխը գրքի, երբ որ Բերլիոզը եւ Իվան Բիզդոմնեն Անտոնը նստած իրար հետ խոսում են Քրիստոսի մասին եւ այն պոեմի, որ գրել է Անդրեյը, հանկարծ շոքի մեջից Մայիսյան մի երեկո հայտնվում է Վոլանդը իր ուղեկցողների հետ։ Եվ այս ամբողջը երազային լինելը, այն թե որտեղից է հայտնվում, չգիտենք, ոնց է հայտնվում, չգիտենք, ոչ մի բան չգիտենք։ Էս էլ է մոդեռնիստական տեքստի գործիքներից մեկը։ Ֆիշկա։ Այո, գործիքներից մեկն է, որ միանգամից քեզ սյուժետի մեջ ամցնում, որտեղ դու չես պատկերացնում, դու ոնց հայտնվեցիր այդտեղ։ Երազի նման է շատ։ Եվ այդպես էլ ենթադրվում է, որ պետքա վերջան ավարտուն ինչ-որ սյուժետային ավարտ պիտի ունենա, բայց եթե նայենք պարզապես առաջին գլխի մեջ, ունի որոշակի սկիզբ, ունի սյուժետային զարգացում, կուլմինացիա եւ ավարտ։ Միայն առաջին գլխի մասին եմ խոսում։ Սյուժետային զարգացումը այն է, որ այս օտարազգին Վոլանդը նստում է խոսելու երկու գրականագետների հետ, զրուցում է իրանց հետ Քրիստոսի մասին, պատմում է իր մոտեցումը եւ Բերլիոզին մահը խոստանում հենց այդ օրը։ Չարաբաստիկ։ Չարաբաստիկ մահ, այո, որի պատճառը դառնում է Անուշկան, որ այդ օրը ցույց է գցել էր փողոցի մեջտեղում։ Բերլիոզի կտրված գլուխը եւ գլորվող գլուխը մենք տեսնում ենք արդեն որպես կուլմինացիա եւ արդեն վերջին հատվածը, երբ որ ինչպես որ հայտնվել էր Բոլանդը, այնպես էլ կորում է շոքի մեջ այդ այգու աժիոտաժի արդեն գոռացող մարդկանց Բերլիոզի գլորվող գլխի ամբողջ էս, ուզում եմ ամբողջ կտավը պատկերացնես, եւ դրա մեջ Իվան Բիզդոմնեն, ով որ վազում է Վոլանդի հետևից, որ իրան բռնի։ Եթե այս հատվածը միայն նայենք, ինքը կարճ պատմվածք է, որը հենց նոր ես քեզ պատմեցի։ Հա։ Եվ մնացած թե վարպետի հետ ինչ կապ ուներ, Իեշուայի հետ ինչ կապ ուներ, Մարգարիտայի հետ ինչ կապ ուներ, Սատանայի հետ ինչ կապ ուներ, այս դեպքում այդքան կարևոր չի, որովհետև ինքը լրիվ ավարտուն պատմվածք է։ Այս միանշանակ բավական հետաքրքիր է դարձնում գործը եւ էլի տանում է դեպի մոդեռնիստական տեքստ, որտեղ հատկապես հատկանշական է այս փաստը ամերիկյան մոդեռնիստների մոտ, ովքեր որ օգտագործում են մի նախադասությունը, մի գլուխը ամբողջ վեպն է սկզբունքը։ Այսինքն յուրաքանչյուր նախադասություն վեպի իր մեջ պարունակում է ամբողջ վեպի իմաստը եւ ամբողջ վեպն եւ հակառակը։ Ամբողջ վեպը կարելի է արտացոլել, ներկայացնել մի նախադասության միջոցով։ Հիմա Վարպետն ու Մարգարիտան որ նախադասության մեջ, որ նախադասության միջոցով կարող են արտահայտել, օրինակ այնտեղ եթե նայենք սկզբում դրված գլուխներից մեկի սկզբում դրված նախադասություններին, ինքը Ֆաուստից էր վերցված. Я часть той силы, что вечно хочет зла, но вечно совершает благо. Հիմա դու դա նկատի ունեիր, թե ինչ-որ ուրիշ բան։ Ուրիշ բան նկատի ունեի, մի նախադասություն կա, որ շատ ինձ համար հետաքրքիր է եւ նկարագրում է երևի թե ամբողջ վեպը եւ Բուլգակովի կյանքը, Ռուկոպիսի Նիգարյատ։ Հա։ Ծրագրերը չեմ վառվում։ Եվ այս շատ էլի խոսում ամբողջ վեպի մասին, որովհետև մաստերի վեպը ի վերջո գտնվում է, ինքը չի արվել, ինքը չի ոչնչացվել, ինքը կա, եւ Բուլգակովի վեպն էլ կա։ Պարպետն ու Մարգարիտան էլ կա, ինքը էլի չի ոչնչացվել, ինքը պահվել է, մնացել է ճիշտ ամբողջ Բուլգակովի մինչև մահը մնացել է ձեռագիր, բայց էլի չի ոչնչացել։ Տպած վիճակում, չէ՞ այո։
Իհարկե սամիզդատ կերպով մի քիչ ավելի շուտ է սկսել տարածվել, բայց որպես այդպես հրատարակված գիրք 66-67 թվականներն են աս։ Ես լսել եմ, որ ռումբի նման էր այս վեպը, երբ որ ինքը առաջին անգամ դուրս եկավ, որովհետև առհասարակ ցենզուրայից դուրս էր ու սովետական իրականության մեջ, հատկապես այդ թվականներին Ստալինի օրոք, դա այն որ չլսված մի բան էր, ու հենց ականատեսներն են պատմում, որ երբ որ դուրս եկավ, սկսեցին կարդալ, ոնց այսպիսի գրականություն սենց գիրք գրվել է հիմա ու մենք սա կարդում ենք, ինչ որ նմանատիպ մի բան։ Ինչի հետ է քո կարծիքով սա կապված։ Իրականում այստեղ երկու տեսանկյուն կա։ Առաջինը գիրքը չի ընդունում սովետական կարգերի կողմից, որովհետև իր մեջ կա քրիստոնեության մասին խոսակցություն եւ ներկայացվում է նաեւ այն իրավիճակը, որը Մոսկվայում այդ ժամանակ գրական, երաժշտական, թատրական, արվեստային, հա, դաշտում տիրում է։ Եվ մյուս կողմից չի ընդունում գիրքը արդեն քրիստոնյաների կողմից, որովհետև քրիստոնեական են բոլոր ընդունված նորմերը եւ պատմությունները հակառակ էր, էլի դիտեն։ Այո, դրի հակառակ է հարվիճակին։ Իհարկե, այստեղ շատ կարելի է վիճել այս թեմայով, շատ եկեղեցականներ անդրադարձել են Բուլգակովին, շատերը ընդունում են այս գրականությունը, շատերը կան, որ չեն ընդունում, բայց ոնց որ այս իրականում այդքան մեր քննարկելու թեման չի, եթե վերադառնանք դեպի մոդեռնիստական գրականությունը, թե ինչպես այլի երևում Վարպետի եւ Մարգարիտայի մեջ մոդեռնիզմը։ Կգանք իմ ամենասիրելի հատվածին, որտեղ այս հատվածում պիտի խոսեմ լինքերի մասին։ Էլի Վիկիպեդիայի վրա օրինակը բերեմ, երբ որ մտնում ես մի հոդված ես կարդում, կապույտով հատվածներ կան, որ քրիք ես անում, գնում ես մի ուրիշ հոդված։ Եվ այդ հոդվածի մեջ ծանոթանում ես արդեն քեզ համար անծանոթ այդ թեմային։ Բուլգակովի մոտ այս լինքերը աշխատում են տեքստի բոլոր մակարդակներում։ Անուններից բնած, շարունակելով նախադասություններով լրիվ ուրիշ գրքերից, կերպարներով եւ ի վերջո սյուժեյով։ Իմ ամենասիրելի գլուխներից մեկը Սատանայի պարահանդեսը, եթե ճիշտ եմ թարգմանում, Բալոսատանի, Վիլիկի Բալոսատանի։ Այս հատվածը, այս գլուխը շատ հետաքրքիր կապված է իմ մեկ այլ ռուս սիրելի գրող Պուշկինի գործերի պատմվածքներից մեկի հետ։ Գրաբավշիկ։ Օ, հետաքրքիր է, չէի մտածել։ Այո, Գրաբավշիկը շատ հետաքրքիր պատմություն է Ադրիան Պրոխորով անուն ազգանովի մարդու մասին, ով որ մի շատ տխուր իր համար, ինքն էլ շատ տխուր այդպես մարդ է, նեղացկոտ, ինքը դագաղներ է սարքում եւ մի լուսավոր օր տեղափոխվում է մի ուրիշ տուն։ Հետաքրքիր է, որ նաեւ այստեղ գույների շատ հետաքրքիր կապ կա։ Դեղին տուն է տեղափոխվում, դեղին ծաղիկներ։ Այո, շատ Վարպետի մեջ։ Այո, եւ Վարպետի ու Մարգարիտայի հենց առաջին հանդիպման ժամանակ Մարգարիտան ձեռքին ունի դեղին ծաղիկներ։ Այս սիմվոլիկան մի հատ ուրիշ հետաքրքիր կողմ է տանում իհարկե, բայց եթե պարզապես սյուժեն նայենք, ապա Ադրիան Պրոխորովը գնում է իր հարևան գերմանացու տուն խնջույքի, շատ խմում է, շատ հարբում է, մի քիչ էլ նեղանում է մարդկանցից, ովքեր իր վրա ծիծաղել էին, որ իր հացը ինքը վաստակում է մեռելների հաշվին, գալիս է տուն եւ պարկում է քնելու։ Արթնանում է, պարզվում է մի կին մահացել է, պետք է իր համար դագաղ սարքի, գնում է այդ գործերով հետ է գալիս եւ հանկարծ տեսնում է, որ իր դուռը բացում են, մի քանի հոգի մտնում են ներս, պարզվում է, սրանք բոլորը մեռելներ են եւ իրանք հավաքվել են իր տանը ու եկել են նորամուտի, եկել են խնջույքի։ Բոլորը այդպես վախծված իրանց համար եւ գալիս են իր հետ զրուցելու, խոսելու։ Իհարկե Պուշկինի մոտ ամեն ինչ տարվում է նրան, որ Պրոխորովը մի քիչ շատ է խմել եւ այդ ամեն ինչ իրան երազում է երևում եւ արթնանալուց հետո ինքը ուղղակի այդպես երջանիկա աստոնասմա շնորհակալություն, որ այս ամեն ինչը իրական չէր։ Հիմա եթե գանք հետ Բուլգակովին, Վիրիկի Բալուսատանի այս գլուխը լրիվ ուղղակի լինքա դեպի Պուշկինի այս պատմվածքը, որովհետեւ էլի մենք ունենք սենյակ, ունենք մարդիկ, ովքեր կանչել են
հյուր, եւ հյուրերը միայն մեռելներ են, մահացած մարդիկ են։ Իսկ Ֆաուստի Վարբուրգյան գիշերը, խնջույքը։ Այո, դա էլ է link նաեւ։ Այսինքն link-երը շատ-շատ են իրականում։ Եթե նայենք միայն անունների մակարդակում, շատ երաշտական է ի դեպ վեպը, շատ երաշտական ազգանուններ կան, երաշտություն շատ կա։ Եվ դրանք կենթանական ձայներ են, եւ դրանք նաեւ երաշտությունն է, հիմնական դասական երաշտությունն է։ Էլի ես շատ ուսումնասիրողներ կապում են Բուլգակովի անձնական սիրո հետ դեպի երաշտությունը, բայց եթե խոսենք միայն օրինակ Վոլանդի կերպարի մասին, ապա առաջին իսկ գլխի մեջ ասում է, որ իր անունը ոչ թե V-ով է գրվում, այլ W-ով, որը թարս M-ն է, Միֆիստոֆել Վոլանդ։ Հա։ Նաև այնի տեսնում ենք Պուդել, որը Պուդելի նշան է իր վրա, որը էլի տենց ասոցացվում է Միֆիստոֆելի հետ։ Այսինքն այս հստակ link-երը ամենտեղ կան։ Link-եր տանող դեպի երաշտություն, link-եր տանող դեպի այլ սյուժեներ, եւ ռուսական, եւ հիմնականում եվրոպական։ Դասական։ Այո, դեպի դասական գրականություն։ Էս էլ է մի հատ հետաքրքիր հատվածը, որ նմանացնում է Վարպետն ու Մարգարիտան մոդեռնիստական գրականության։ Եվ միանշանակ շատ կարելի է խոսել թեթևության մասին գրքի։ Ինքը պատմում է Հիսուսի մասին, Սատանայի մասին, տքնող, գժվող մարդկանց մասին, բայց այնքան թեթևագրած, որ պարզապես չես կարող կտրվել գրքից եւ ուրիշ գործերով զբաղվել։ Ոճի թեթևությունը, խոսքի թեթևությունը ելի շատ նման է մոդեռնիստական գրականությանը։ Եվ մի բան էլ, որ ավելի շատ է մտածնում իմ աշխատանքը թեզի վեպի եւ մոդեռնիզմի հետ, ծիծաղն է, սատիրան, քմծիծաղը, նույնիսկ Բուլգակովի դեպքում ամբողջ վեպի մեջ։ Մարիամ ջան, մի քիչ մոտենամ թեզից թեմային։ Ծիծաղի մասին մի քիչ կպատմես, մի քիչ պիկանտ հետաքրքիր օրինակներ բերել վեպից, որոնք որ կարտացոլ են վեպի, վեպում հումորի մակարդակը, առհասարակ։ Ինչպես արդեն ասացի, բավական թեթև է Բուլգակովի ոճը գրելու, եւ այս թեթևությունը միանշանակ նաեւ հումորի հաշվին է։ Հումորը շատ տարբեր մակարդակներում է երևում վեպի, ամբողջ սյուժետի աբսուրդության մեջ առաջին հերթին, երբ որ ինչ-որ բաներ են կատարվում, որոնք այդքան էլ սովորական չեն, աբսուրդային է մեր ուղեղը, միանգամից չի ընկալում, եւ առաջին ռեակցիան դրա այդ ծիծաղն է, երբ որ ինչ-որ մեկը մատի հարվածով հայտնվում մի ուրիշ տեղ, երբ որ մի մարդը դառնում է կատու, երբ որ մի ուրիշ մարդ դառնում է խոզ, երբ որ կանայք փայտերի վրա թռչում են, ավերների վրա թռչում են մի ուրիշ տեղ, այս ամեն ինչը առաջին հայացքից ծիծաղելի է թվում, որովհետև շատ աբսուրդային է։ Դու չես պատկերացնում, որ իրականության մեջ հնարավոր են այսպեսակ դեպքեր, բայց ամբողջ սյուժեն գնում է իրական քաղաքի մասին, Մոսկվայի մասին, իրական մարդկանց վրա հիմնված կերպարների մասին է, եւ շատ նաեւ իրական է ներկայացված, շատ ավելի իրական Երուսաղեմյան պատմությունն է։ Եվ այս ամբողջ իրականությունների մեջ մեկ էլ մի հատ շատ ծիծաղելի աբսուրդային բան։ Կատուն, որ վազում է տրամվայի հետևից, նստում է տրամվայ։ Չգիտեմ, կիսամերկ Իվանը իկոնան ձեռքին, որ մտնում է ամենտեղ, ծիծաղելի են թվում այս հատվածները գրքի, եւ Բուլգակովը շատ դրանք հետաքրքիր ու թեթևությամբ է ներկայացնում։ Երկրորդ հատվածը դրանք, երկրորդ մակարդակը, որտեղ ծիծաղը երևում է վեպում, այդ կերպարներն են, ովքեր կամ խոսում են ծիծաղելի բաների մասին, կամ իրենք ծիծաղելի են իրենց բնույթով։ Օրինակ, կատուն Գանսը, որին Գանս ասում են միայն Վոլանդը, մյուսները իրան Պիգի մոտ են ասում, իր մեծության, իր անճորմյության, եւ
իհարկե այս բիգիմոտի կերպարը նաև կապվում այդ քրիստոնեական բաների հետ, շատ հետաքրքիր կերպար է ինքը իրականում, բայց եթե այս հատվածը մի կողմ դնենք, ապա կատուն ոնց որ այն կերպարն է, որը անընդհատ բոլորին ծիծաղացնում է, ծաղրացուն, այո, ինքը եւ հիմա ծաղրացումները որոնք են վեբի մեջ, եթե այսպես շատ նեղ վոլանդի ուղեկցողների մեջ նայենք, ապա միանշանակ կատուն ֆագոտը, բիգիմոտը եւ կարովիեվը ֆագոտը, ովքեր որ շատ հետաքրքիր կերպարներ են երկուսն են, եւ եթե դիտարկում ենք իրենց ծիծաղի մշակույթի մեջ, իրենք ծաղրացուներ են, ովքեր բոլորին ծիծաղեցնում են, բայց իրենք համարյա երբեք չեն ծիծաղում ու չեն ժպտում։ Ռուսերենում ծիծաղի եւ ժպիտի մի քանի մակարդակ կա, եւ այդ մակարդակները կարելի է բաժանել այն դեպքերի, երբ որ ձայնը ըստ ձայնի ներկայության, ձայնը շատ կա թե չկա, եւ տատանվում է ուխմիլկայից մինչեւ խոխդ։ Ուխմիլկայի դեպքում ձայնը համարյա չկա, ծիծաղից քրքիջ, եթե հայտնի։ Ծիծաղից քրքիջ, այո, շնորհակալություն։ Եվ այս արանքում տարբեր հերոսներ տարբեր կերպ են ծիծաղում։ Ֆագոտը եւ գանսը գտնվում են առաջին մակարդակի մեջ, երբ որ իրենք միայն ծիծաղ են տալիս։ Եվ հիմնականում վեպի ընթացքում այդպիսի հատվածներ չկա, որտեղ իրենք լիարժեք, լիաթոք ծիծաղում։ Այո։ Այս խոսում է նրա մասին, որ իրենք ամբողջ ծիծաղի մշակույթի մեջ են, եւ ելի սա լինքա դեպի միջնադար, միջնադարյան գրականություն, որտեղ շատ կան այդ շուտերի կերպարները, ծաղրացուների կերպարներ, ովքեր անընդհատ ինչ-որ պատմություններ են պատմում, բոլորին ծիծաղեցնում են, բայց իրենք դժբախտ են եւ իրենք համարյա չեն ծիծաղում։ Դրա համար է, երբ որ վեպի վերջում այս կերպարները կերպարնափոխվում են, իրենց իրական տեսքին են գալիս, դուրս շատ տխուր դեմքերով, որևէ առանց բառասելու թրչում են Վարպետի եւ Մարգարիտայի հետ արդեն վեպի վերջում։ Այս փոփոխությունները կան համարյա բոլոր կերպարների մոտ, բայց ամենաշատը եւ ամենաակնառուն կարելի է տեսնել Մարգարիտայի կերպարի մեջ, հատկապես ծիծաղի եւ ժպիտի տեսանկյունից։ Մարգարիտայի կերպարը ինչ անընդհատ փոփոխվող կերպար է, սկզբից մեզ համար անհասկանալի է, թե ինչ իրավիճակում եւ ինչ հանգամանքներից ելնելով է ծանոթանում ինքը Վարպետի հետ։ Շատ ուսումնասիրողներ ասում են, որ այս ամեն ինչ ինչպես նաև այն, որ Վարպետը գումար է գտնում եւ այդ գումարով իրենք ապրում են Մարգարիտայի հետ մինչեւ այն ժամանակ, երբ որ վեպը գրվում է, այս ամբողջը կապում են Վոլանդի հետ, այսինքն Վոլանդը ամեն ինչ կազմակերպել է, որպեսզի այդ վեպը գրվի Եշուայի մասին։ Ու ինքն էր էլի այդ վեպը գրել խոշոր հաշվով։ Եվանգելիա ադ Վոլանդը։ Եվանգելիա ադ Վոլանդը, այո։ Իրականում գրքի որոշ հատվածներ, այդ հատված այդպես է կարծեմ կոչվել, կամ ամբողջ գիրքը Բուլգակովի առաջին տարբերակներում Երուսաղեմյան պատումները այդ անունն են ունեցել։ Եվանգելիա ադ Վոլանդը։ Այդտեղ շատ հետաքրքիր էլի լինքա դեպի այն հանգամանքը, թե ինչու Վոլանդը ինքը չի կարող գրի այս վեպը, այլ իրան ինչ-որ մարդ է անհրաժեշտ, որ գրի, թողնելով այս եւ վերադառնալով Մարգարիտայի կերպարին, Մարգարիտան փոփոխվում է անընդհատ եւ իր փոփոխությունը շատ ակնառու է։ Փոփոխությունը սկսվում է Ֆաուստի Մարգարիտայից, եթե խորանանք։ Այո։ Այո։ Որովհետև Իզուրչի անունն է, էլի ընտրված։ Իզուրչի միանշանակ, այո, Իզուրչեն եւ դեղին ծաղիկները եւ հանդիպումը եւ այն, որ ինքը հատուկ մտածված է դուրս գալիս այդ փողոց գտնելու իր իրական սերը, եւ Իզուրչի, որ վեպը գրվելուց հետո իրանք բաժանվում են եւ ինքը վերադառնում է իր սովորական տարածք, որտեղ ինքը ինչ որ մեկի կինն է, տան կինն է, եւ ինքը աղախին ունի, մեծ տուն ունի, որը պետքա նայի, եւ ինքը կարոտում է Վարպետին, այսինքն այս ամբողջ խաղը պետքա նրա համար, որպեսզի ստեղծվի վեպը եւ հետո այդ վեպը պահպանվի,
Մարգարիտայի կերպարը սկսում է նաև փոփոխվել այն ժամանակ, երբ որ հայտնվում է Վոլանդը եւ իր ուղեկցողները, ովքեր գալիս են Մարգարիտային առաջարկելու դառնալ պարահանդեսի թագուհին։ Սա շատ մեծ առաքելություն է իրականում այս ամբողջ բալի ժամանակ, պարահանդեսի ժամանակ, որովհետեւ Մարգարիտան այն մարդն է, որ պետք է նստի բարձունքի վրա եւ բոլոր հյուրերին ընդունի ու ողջունի։ Եվ Մարգարիտան համաձայնում է։ Եվ այս պահից սկսած Մարգարիտայի մոտ, եթե առաջ ինքը մի թեթև ժպտում էր, համարյա չէր ծիծաղում, հատկապես այն ժամանակ, երբ որ արդեն վարպետի հետ չէր, մեկ էլ սկսում է կախարդուհու պես քրքջալ։ Միանգամից այս բանը, փոփոխությունը ասեն շատ ավնարու երևում է։ Եվ հետո, երբ որ ինքը գնում է դառնում է թագուհին, պարահանդեսի, էլի իր ժպիտը փոխվում, այսինքն իր ժպիտը դառնում արհեստական, համարյա իր դեմքը ցավում է դրանից, էլ չի կարողանում, այո, ինքը բոլորին ձեռքով անում, կողքից բոլորին ասում են՝ «Կեցեք, կեցեք թագուհի, դուք շատ լավ եք ամեն ինչ անում, քիչ մնաց, քիչ մնաց, քիչ մնաց», ծիծաղելի բաներ են պատմում, որպեսզի դեմքը այդ ժպիտը չընկնի դեմքից, եւ այս արհեստականությունը եւ այն արհեստական իրավիճակը, որ ստեղծվել է Մարգարիտայի շուրջ, էլի շատ ակնառու է, այս փոփոխությունն է շատ հստակ երևում։ Եվ հետո, երբ որ արդեն վարպետը վերադառնում է, Մարգարիտայի ծիծաղը նորից հանդարտվում է քրքիջից, արհեստականությունից, վերադառնում է որոշակի բնական վիճակի, բայց էլի սա դեաթոք ծիծաղ չի, էլի երջանիկ ծիծաղ չի, որովհետև վարպետը գտնվել է, բայց այսեն վարպետը չի, որ ինքը ճանաչել է, բավական մեծ վարպետի կերպարի մեջ է բավական մեծ փոփոխություն ատելի ունեցել։ Եվ ծիծաղի հետ կապված ու ժպիտի նաև շատ հետաքրքիր դիտարկել Քրիստոսի կերպարը Յեշուայի արդեն Երուսաղեմյան հատվածներում, որտեղ որ քանի որ սա Վոլանդի անունից գրված Աստվածաշունչն է, այստեղ Եշուան պարզապես մարդ է, բավական վախկոտ, բավական ցավինչ դիմացող, ասում այն ձեզ որ երկու անգամ արդեն խփել են, կլինի մի քիչ թեթև խփեք, այսինքն վախենում է ինքը, եւ ցավից էլ է վախենում, ցավ զգալուց էլ է վախենում, ու պարզապես ինքը ներկայացված է որպես փիլիսոփա, այո, փիլիսոփա, ով որ ինչ-որ բաներ է խոսել մարդկանց հետ, ինչ-որ բաներ է իրանց պատմել, և իր ժպիտն էլ միշտ վախեցած է, միշտ ամաչ կոտ է։ Եվ այս տեսանկյունից էլ որ նայում ես, թե ինչքան է նկարագրում ժպիտը կամ ծիծաղ այդ կերպարին, շատ հետաքրքիր է։ Ազազելոն միշտ ատամները մինչև վերջ բացած է ծիծաղում։ Դա ասում է սկալյաս, ատամները բացած է ծիծաղում։ Գելան կախարդուհին Վոլանդի սպիտայից ինքն էլ քրքջալով բանի պես, կախարդուհով վեդմայի պես ծիծաղում, վահուկի պես ծիծաղում, շնորհակալություն։ Այսինքն ամեն կերպար ունի իրան հատուկ ծիծաղելու և ժպտալու ձևը, Վոլանդը միշտ քմծիծաղ է տալիս, և սա ոչ թե ուխմылка է, այլ ուսմիշկա է, այսինքն որոշակի ձայնի հատված կա, բայց միևնույն է, ինքը հետ ծիծաղ չի մեր իմացած լիարժեք ձևով, այլ ինքը քմծիծաղ է։ Բացի այս կերպարների զարգացումներից, նաև սյուժետային որոշ հատվածներում է ծիծաղը երևում, ծիծաղելի սյուժետային հատվածներ էլ կան արդեն կապված կերպարների հետ։ Օրինակ։ Օրինակ։ Օրինակ, եթե վերցնենք Վոլանդի կերպարը և հետ գանք այն մտքին, թե ինչու է իրան անհրաժեշտ մարդ որպեսի գրի, սկսենք մի քիչ հեռվից, մարդը անհրաժեշտ որպեսի գրի իր փոխարեն Եվանգելիա, Աստվածաշունչը գրի, ինքը չի կարող, հիշենք էլի Աստվածաշնչյան մի հետաքրքիր պատմություն, որը հիշենք այն փաստը, որ Վոլանդը Սատանան իրականում հրեշտակ է, և հրեշտակները մարդուն հակառակ զերծ են որևէ բան ստեղծելու կարողությունից, և իրան մարմնական որևէ բաներ չեն կարող ստեղծել։ Եվ քանի որ վեպը, հատկապես ձեռագիր վեպը, ինքը ֆիզիկական, շատ նյութական, այո, նյութական իր է,
Անհրաժեշտ է որևէ մարդ, որը դա կգրի։ Մարդ, ում որ հնարավոր է ուղղորդել, հնարավոր է համոզել, ինչ որ բաներ խոստանալ եւ այլն, եւ ինքը կգրի։ Եվ Վոլանդի այս նյութական բաներ չստեղծելու եւ իլյուզիոնիստ լինելու, այս բառը շատ են օգտագործում, երբ որ Վոլանդի մասին խոսում են։ Աճպարարը ինքը։ Երևում է նաեւ թատրոնի մասին պատմող հատվածում, որը բավական ծիծաղելի է, որովհետեւ Վոլանդը եւ իր սպիտան բոլորին ծիծաղացնում են, ամբողջ թատրոնին մեծ մի հատ ֆարս են ստեղծում այդ իրադարձությունից, գումար են բաժանում, գեղեցիկ շորեր են բաժանում եւ այլն, եւ վերջում մարդիկ, երբ որ Վոլանդը եւ իր ուղեկցողները դուրս են գալիս թատրոնից, տեսնում են, որ ոչ մի իրական մատերիալ բան չկա։ Փողը դա փող չի, չգիտես ինչա, հագուստը հագուստ չի, իրանք համարյա բոլորը մերկ են, սարսափած, վախեցած, թե ինչ կատարվեց։ Այսինքն ամբողջը մի հատ մեծ իլյուզիայի մեջ է։ Այսինքն ստեղից կարանք վերցնենք մի պարզ միտք, որ սատանայից ստացած ցանկացած բան ինքը իրական գոյություն չունի, ինքը ոչինչ չի։ Իսկ Վոլանդին, եթե նայենք, օրինակ Ֆաուստում, Գյոթեի Ֆաուստում, Մեֆիստոֆելը դև է։ Իսկ Վոլանդը ինքը հիմա սատանա է, թե ինքը դև է։ Լավ հարց է տալիս իրականում։ Այսինքն իրական ինքը Դոննա, թե կարծում եմ, որ Դոննա, որովհետև ինքը տեղյակ է մնացած բոլոր դևերի աշխատանքից, եթե ուշադիր լինես, այնտեղ մի հատված կա, եթե չեմ սխալվում, 31-րդ գլուխն է, 31-ը 32, այնտեղ ինքը փոքր մի հատ գլոբուս ունի, որը շարժվում է։ Հա։ Եվ այդ գլոբուսի վրա չեն երևում մարդցամակները, քաղաքները, մարդիկ եւ այլն, սարեր, երևում են պատերազմներ, երևում են արհավիրքներ, ցունամիներ եւ այլն, եւ ինքը երբ որ նայում է այս գլոբուսի վրա, տեսնում է ինչ որ այնտեղ պատերազմ, բոլորը մեռնում են, երեխեքը մեռնում են, մայրերը մեռնում են եւ այլն, ասում է, օ, սա Աբադոնի աշխատանքն է։ Ինքը անաչառ է, ոչ մեկին չի խղճում, բոլորը իր համար հավասար են։ Այսինքն ես տեղից ենթադրում եմ, միանշանակ շատ խորը չեմ ուսումնասիրել այդ հարցը, բայց այստեղից ենթադրում եմ, որ ինքը բավական տեղյակ է դրանից, թե ինչ է կատարվում մյուս հատվածներում եւ մյուս դևերից էլ է տեղյակ, եւ նաեւ իր ուղեկցողների մեջ միանշանակ ինքը գլխավոր տեղում է, եւ կա եւ վախը, եւ կա այն, որ ինքը մի քիչ ավելի բարձր պաշտոնի է, եւ սա երևում է ամբողջ վերաբերմունքից իր հանդեպ։ Էլի Վոլանդի եւ ծիծաղելի դեպքի հետ կապված սարկազմի Բուլգակովյան մի օրինակ հիշեցի, կապված նրա հետ, որ Վոլանդը կահում է, այո, ոտքի վրա վերք ուներ, եւ երբ որ Մարգարիտան տեսնում է ինչ որ սև գելան, ինչ որ սև նյութ է կսում ոտքի վրա, հարցնում է ինչ է սկսում, եւ պատասխանում է, որ տատիկի ռեցեպտով ցարքած ինչ որ բան է, Վոլանդն է պատասխանում, եւ այս միաննշանակ էլի լինք է դեպի ռուսական արտահայտություն, հա, չորտովա բաբուշկա, մենք բոլորս գիտենք իհարկե, որ սատանան տատիկ չունի, բայց այդ լեզվական խաղը բավական հետաքրքիր է ստացվում, որ տատական ռեցեպտով, իր տատիկի ռեցեպտով իր ոտքը բուժում են։ Եվ վերքը որտեղ էր առաջացել։ Հա, դա էլ է շատ հետաքրքիր պատմություն, որ Վոլանդը ասում է, մի վհուկ է արել, մի վհուկ է թողել այս հետքը, որի հետ մենք մի խնջույքի ժամանակ ենք ծանոթացել 57 թվին, եւ շատ հետաքրքիր պատմություն կա դրա հետ, որ իրականում 57 թվին, այլ մայիս ամիսներին, այդպես վհուկները պատմություն կա ինքը հիմնական սկանդինավյան մշակույթի մեջ կայս պատմությունը, որ վհուկները հավաքվում են մայիսի վերջի խնջույք են անում, խելագարվում են, ամեն ինչ ավերում են եւ այդպես փակում են մայիս, հա, փակում են իրենց ոնց որ տարին։ Եվ Վոլանդը իհարկե որպես սատանա, որպես դև, այս դեպքում տարբերություն չկա, միանշանակ մասնակցում է այդ խնջույքին եւ խնջույքից մնացել է այդ վերքը ոտքի վրա։ Էլի էստեղ շատ կարևոր link կա դեպի Մեֆիստոֆել, դեպի էլի գերմանական սկանդինավյան մշակույթ, այո, Վալբուրգյան գիշերվա մասին է խոսքը։ Բայց եթե ամփոփում ես, ապա սա մի վեպ է, որը
կապված է եւ ռուսական տրադիցիայի հետ, գրական տրադիցիայի եւ եվրոպական տրադիցիայի հետ եւ կապված է միանշանակ մոդեռնիստական գրականության հետ, ինչը շատ հետաքրքիր է դիտարկել այս ամբողջ քաղաքական եւ քրիստոնեական կոնտեքստի մեջ։ Ահա, իսկ եթե օրինակ նայենք Վոլոնդի կերպարին, այնտեղ ինչ որ միտք կա, որ կերպարը նաև հիմնված է Ստալինի կերպարի վրա, որովհետև ժամանակին, երբ որ ստեղծագործվեր Բուլգակովը, շատ սահմանափակումներ կային Ստալինի կողմից, ու սենց մի հատ բան կար, որ Ստալինը նաև սիրում էր մարդկանց բաներ խոստանալ ու վերջում հույս տալ իրենց, ու վերջում այս հույսը խլել իրենցից։ Այսինքն ինչ որ իր պարանոյայի մի հատ մասնիկներից մեկն էր։ Այո, նման կարծիք կա բուլգակագիտության մեջ, որ Վոլոնդի կերպարը ազդված է նաև Ստալինի կերպարից, եւ Բուլգակովի կյանքում կենսագրության մեջ մի հետաքրքիր դեպք կա։ Ստալինը շատ էր սիրում իր դնի турբինի գործը եւ շատ էր սիրում գնալ նրան, որտեղ շատ էր ծիծաղում այդ պիեսը նայելիս։ Եվ քանի որ ինքը պիեսները սիրում էր Բուլգակովի, բայց Բուլգակովը Վարպետն ու Մարգարիտան էր գրել, մի անգամ զանգահարում է Բուլգակովին, երկար ժամանակ Բուլգակովը ինչ են տպագրում, արգելում են ընդհանրապես իր ստեղծագործությունները տպագրել եւ այլն, եւ հեռախոսազանգից հետո Բուլգակովը նորից հնարավորություն է ստանում ստեղծագործելու, տպագրվելու, բայց շատ կարճ ժամանակով, ըլիքո ասած հույս տալու եւ հետո այդ հույսը վերցնելու միտումն է Ստալինի, եւ Վոլանդի կերպարում էլ սա կա։ Հատկապես վեպի վերջին հատվածի հետ կապված, երբ որ մեզ թվում է, թե օ ինչ հրաշալի, օ ինչ բարի ավարտ է, Վարպետն ու Մարգարիտան միացել են, Մոսկվայի կեսը այրվում է, գրականագետների այդ շենքերը այրվում են, բոլորը իրենց պատիժը ստացել են, եւ Վարպետին երբ որ հարցնում է Ֆաուստը ինչ ես ուզում, ինքը ասում է հանգիստ, բայց այս հանգիստը շատ հարաբերական բան է, հատկապես երբ որ նայում ենք էլի Ֆաուստի հետ համեմատ, հանգիստը անգործությունը դա դժոխք է։ Եվ այն խոստումները, որը տալիս է Վարպետը, Ֆաուստը Վոլանդն է տալիս Վարպետին, դրանք բավական վախենալու խոստումներ են, այսինքն ասում է դու կապրեք մի տան մեջ, որտեղ լույս չի լինի, այլ լույսը կընկնի միայն նկարազարդած պատուհաններից, այս նշանակում է, որ փակ տարածք է, լույս չկա, այսինքն մթություն է, ասում է կգրես գուսին իմպիրոմ, այսինքն գուս բադ, սագի փետուրով կգրես, իսկ այդ նշանակում է, որ ոչ մի բան չես գրի, եւ հատկապես նաեւ մենք գիտենք, որ Վարպետը իրականում բացի այդ գործից, որը գրել է, դրանից բացի ուրիշ բան չի գրել եւ չի կարողանում գրել, այսինքն գրելու մասին խոսքել չի կարող գնալ այդտեղ, որտեղ որ իրենք գնում են, եւ Մարգարիտան, ով որ Վարպետին ասում, այլևս ելք չունես, ես եմ լինելու քո կողքին, չգիտեմ ինչքանով կարելի է այս ամբողջը համարել լավ ավարտ եւ դրական ավարտ, եւ կերպարը, Վարպետի ստեղծած կերպարը Յեշուան եւ Գանոցրին, որ ինքը հանդիպում է իրա ճանապարհի վերջում, սրանք նույնպես կերպարներ են, որը իրականում ինքը չի ստեղծել, այլ ստեղծել է մի հատ մեծ ուրիշ ուժ, որ իր միջոցով գրել է։ Այսինքն այս ամբողջ գիտակցությունը էլի բերում է նրան, որ Վոլանդը այո, ինչ որ բաներ խոստանում է, բայց արդյոք այդ խոստումները դրական են կամ ինչ ազդեցություն կունենա Վարպետի վրա, այդ տալու եւ միաժամանակ վերցնելու միտումը շատ ճիշտ նկատեցի, որ շատ կապված է Ստալինի կերպարի հետ։ Իսկ եթե նայենք Պոնտի Պիլատ, Պիլատի կերպարին, ու իր հարաբերություններին Յեշուայի հետ, Յեշուան իրեն պետք է, ու ինչ որտեղ ինքը սիրում է, չէ՞, իրան, հա, ու ինչ օգուտ է տալիս Յեշուան իրան, առաջին հերթին ֆիզիկական օգտի մասին է երևի, գլխացավն անցնում է, հա, իսկ այս շատ կարևոր բան է, որովհետև գլխացավը շոքը մայիսը անտանելի է,
Եվ այս անտանելիության հետ միասին բերել են իր առաջ մի մարդու, ում որ ինքը իրականում չի համարում մեղավոր։ Եվ ինքը շատ կոպիտ ասած հավես էլ չունի մտածելու դրա մասին։ Եվ այս ամբողջ իրավիճակում ինքը հավանում է Յեշուային, որովհետև Յեշուան պարզ մարդ է, այնային ինչ որ կա։ Եվ վարպետի այդ գրած այդ հատվածներում ինքը հենց այդպես է նկարագրված է։ Եթե ինքը ամաչում է, գրած է, որ ամաչում է, եթե ինքը վախենում է, գրած է, որ վախենում է։ Եվ առհասարակ մարդկանց բնույթի մեջ կա, հա, երբ որ պարզ մարդ ես տեսնում քո դիմաց, հավանում ես, որովհետև այդ պարզությունը, հասարակությունը մի տեսակ շատ քիչ հանդիպող բան է աշխարհում։ Եվ երևի թե հատկապես սովետական կարգերի ժամանակ պարզությունը շատ պակասող բան է, եւ Բուլգակովը ստեղծելով այս կերպարին մի տեսակ իր երազանքն է դնում նաեւ Յեշուայի մեջ։ Եվ Պոնտի Պիլատը ինչի է սիրում այս կերպարին, ինչի է հավանում իրան, որովհետև այդ պարզությունը նաև ինքն էլ կարիք ունի այդ պարզության։ Եվ դրա համար հետո վրեժ է լուծում Յեշուայի համար, ինչ էլի շատ հետաքրքիր է, հա, ինքը ձեռքերը չի կեղտոտում, լվանում եմ ես ձեռքերս, բայց վրեժ լուծում է Յեշուայի համար իր այդ ամբողջ քաղաքական կերպարը, և այն թե ինքը անձնապես ինչ վերաբերմունք ունի Յեշուայի հանդեպ, բավական հետաքրքիր է դիտարկել, շատ լավ հարց տվեցիր, Հայկուհի ջան։ Մի հատ մեծ ուսումնասիրության թեմա է իրականում, բայց առաջինը ինչ որ եկավ մտքիս, այդ հենց բանն է, ֆիզիկական ցավը սփոփելն է։ Մարդ, ով որ քեզ օգնում է ֆիզիկական ցավը մոռանալ, այո, քեզ անհրաժեշտ է։ Լավ, ինձ թվում է այս անգամ բավական է, իհարկե շատ կարող ենք այս գործի մեջ խորանալ, երևի ժամանակը ընդհանրապես չի հերիքի։ Եթե ինչ-որ բան կուզես հավելել, լսում եմ, կամ միգուցե ինչ-որ հետևություն անես ընդհանրական գործից։ Ես հույս ունեմ, որ մարդիկ, ովքեր չեն կարդացել դեռ, կկարդան։ Մեծ նախանձով եմ լցված այդ մարդկանց հանդեպ, ովքեր առաջին անգամ են կարդալու այս գործը։ Կա տենց բան։ Այո։ Իմ պարզապես երբեմն կարիք եմ ունենում վերադառնալու գրքին, նայելու, բացելու որոշ հատվածներ, կարդալու, որովհետև շատ մեծ փիլիսոփայություն կա գրքի մեջ, բացի նրանից, թե ինքը ինչ մեծ գրական արժեք ունի, չհետաքրքիր կերպարներ կա, ինչ մոդեռնիստական գրականություն է եւ այլն։ Բացի սրանից, ինձ համար անձնապես որպես ընթերցողի շատ մեծ մի փիլիսոփայություն ունի վախենալու եւ քաջ լինելու հետ կապված, խնդրելու, ստանալու հետ կապված քրիստոնեության հանդեպ վերաբերմունքի, մարդկանց հանդեպ, քաղաքականությունների հանդեպ վերաբերմունքի, եւ դրա հետ կապված շատ ժամանակ կարիք եմ ունենում վերադառնալու վեպի, եւ հույս ունեմ, որ ընթերցողները, ովքեր որ նոր են ընթերցում, ովքեր որ ընթերցել են, բայց շատ խորությամբ չեն դիտարկել, անպայման այս տեսանյութից եւ հաղորդումից հետո անդրադարձ կանեն գրքին։ Մի վերջին հարց եմ տամ, նոր խոսքիցդ մոտս առաջացավ, հայտնի ասույթներից մեկը, որը վերցրած է վեպից, այդ այն է, որ երբեք մի խնդրեք ձեզնից ուժեղներին, նրանք իրենք կասեն ու իրենք ձեզ ամեն ինչ կտան, որը հակադրվում է աստվածաշնչյան, խնդրեք եւ կստանաք, այն ինչ որ խնդրում եք։ Քո անձնական տեսանկյունը, ինչին ես դու ավելի հակված։ Շատ լավ հարց ես տալիս, Հայկոհի, շատ հետաքրքիր հարց է։ Իրականում ես մի քիչ ավելի Բուլգակովյան տեսանկյանն եմ կողմ, եւ նաեւ քաջության ու վախենալու հետ կապված անձնապես շատ զարգացրել եմ այդ հատկությունը, որ ամենամեծ մեղքը դա վախկոտությունն է, եւ որևէ բանից պետք չի վախենալ, եւ երբ որ դու քաջես ու չես վախենում, մարդիկ դա տեսնում են, եւ քեզանից բարձր մարդիկ, եւ քո ընկերներն են դա տեսնում, եւ քո ընտանիքն է դա տեսնում, եւ դիեզերքը եւ Աստված, որ կարող ես դու հավատալ կամ չհավատալ, այդ արդեն անձնական ընտրություն է, բայց դիեզերքը, այն բոլոր կապերը, որ կան մեր շուրջ, այդ ամեն ինչը, ամեն ինչում արտահայտվում է քո խիզախությունը, եւ այն ինչը, որ դու չես խնդրել, այն ինչը, որ դու ուզում ես,
տրվում է քեզ։ Լավ, շնորհակալություն, շնորհակալություն մեր դիտողներին։ Ձեզ հետ գրադարաններ, մեզ հետ Մարիամ Ալեքսանյաններ, այսօր խոսացինք Վարպետ ու Մարգարիտա Վեպի մասին։ Ես Հայկուհին եմ եւ կհանդիպենք մյուս անգամ, շնորհակալություն։